Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Морва хороки масин лав, вер айти гхавор угерце. Айсорва инче кхум միջազգային հանրությանը, հասարակությանը։ Բնականաբար միջազգային հանրությանը հղում ենք մեր հիշողությունը եւ նաեւ արդարության վերականգնումը։ Այդ ուղերձը եղել է, կա եւ մնալու է առհավետ։ Ինքս նաեւ որպես Սասունի եւ Մուշի այդ իրադարձությունների հետևանքով արևելյան Հայաստանում հայտնված Սասունցիների եւ Մշեցիների ժառանգ, բնականաբար ինչպես բոլոր հայերը, այնպես էլ ես այցելել եմ այն կարգախոսով, որ մենք պետք է հիշենք եւ սպասենք այն օրվան, երբ որ ամբողջ աշխարհը կհասկանա ինչ է ցեղասպանությունը եւ այլևս չեն կրկնվի նման գործողություններ որևէ ազգի, որևէ, չգիտեմ թեկուս, խմբային ինչ որ ցեղի կամ որևէ այլ մարդու նկատմամբ։ Պարոն Սարգսյան, մի քանի օրից ավարտվում է Փաշինյանի նշած ժամկետը, հանձնաժողովի հետ կապված արդյոք պաշտպանության նախարարության մասնակցություն ունի թե ոչ, շատ կարճ խնդրեմ պատասխանել։ Երբ որ որևէ հստակ բան կհայտարարվի, միարժեքորեն դրա մասին դուք կտեղեկանաք, սակայն օրվա խորհրդի հետ կապված խնդրեմ չքաղաքականացնենք հնարավորինս եւ բոլորս էլ նույն մտքով, նույն գաղափարով այցելել ենք այստեղ մեր հարգանքի տուրքը մատուցելու համար։ Շնորհակալ եմ։ Մի ապակահական հարցել ես նա, պարոն Սարգսյան, նորմալ է, որ պաշտպանության նախարարությունը գույք է վաճառում, չէ, գույք է վաճառում, որպեսզի բանակարդիականացնի։ Միջոցներ չեն տրամադրվում պետության կողմից։ Պետության կողմից անընդհատ միջոցներ տրամադրվում են, իսկ եթե գույքը դա Հայաստանի Հանրապետության գույքն է, եւ պաշտոնության նախարարությունը գտնում է, որ տվյալ պարագայում որևէ մեկին պետք չէ, գործածելու համար անարդյունավետ է, ինչ անի դա։ Արդեն վաճառվել է։ Օրինակ կարող եմ ասել, մենք քրեակատարողական հիմնարկներ ունենք, ճիշտ է, փակված, ես որպես օրինակ եմ ասում, Կոշ եւ այլն։ Այդ գույքը եթե վաճառվի, դրա մեջ որևէ խնդիր մեկը տեսնելու է, խնդիր այստեղ այլ է, այն որ կներեք, դա պատկանում էր պաշտպանության նախարարությանը, եթե ՊՆ-ն վաճառեր, գումար միանգամից ուղղվելու էր բանակի կարիքների համար, իսկ այսպես դուք տվեցիք պետ գույքի եւ հիմա բյուջեի ամտնելու ընթանում գումարը։ Բանակը պահվում է բյուջեի միջոցներով, բնականաբար որևէ արտաբյուջեով չի այդ խնդիրները կարգավորվում, բյուջեից հատկացում է կատարվելու։ Դա Հայաստանի Հանրապետության գույքն է, ոչ թե պաշտպանության նախարարության։ Ընդհանրապես ամբողջ գույքը ՊՆ-ի, դա Հայաստանի Հանրապետության գույքն է։ Եվ դրա մեջ դեպքեր, որ վաճառվում են, կարծում եմ, այո, ես այդպես հստակ չգիտեմ, եթե որպես լրատվամիջոց հարցում անեք, միգուցե ձեզ պատասխանեն, որ եղած լինի։ Շնորհակալ եմ։ Ինչ է արվում մեր բանակը ավելի ուժեղացնելու, այլ որպես փոխնախարար ինչ կասեք այդ առումով։ Ինչ է արվում։ Այսօր մենք օրհասական վիճակում ենք։ Այդպես տրագեդիկ մի ներկայացրեք, օրհասական վիճակում չենք եւ ամեն ինչ արվում է։ Մեր բարեփոխումները արդեն մեկնարկվել են եւ այն ինչ արվում է, արվում է 1.5 տարի էլ։ Արդյունքները կտեսնեք այն ժամանակ, երբ որ կուզեք տեսնել։ Երբեմն կահավորում են չիջակում։ Երբեմն, կներեք մի բան ասեմ, երբեմն մարդիկ կամ քաղաքական ուժեր կան, ովքեր չեն ուզում տեսնել։ Իսկ մենք երկրի ճշնամին չենք, մենք շատ ենք ուզում։ Դուք իրենց իմացու ասեք։ Ես գիտեմ, որ դուք բարեկամն եք, բայց բարեկամաբար հիմա եթե ես ասեմ, ինչ ենք անում։ Այո, մեր ձեր այսօր ցույց տանք, մեր երկրի բարեկամն եք այդ պարագայում։ Ես միշտ եմ մեր երկրի բարեկամը։ Ես էլ եմ միշտ եւ ուրախ եմ, որ դուք մեր բարեկամը։ Դե կոնկրետ ասեք, օրինակ ինչ է արվում։ Ամեն ինչ արվում է, տեսեք, ժողովուրդ, արագ ասեմ, շարժվենք։ Բան այդ բնագծերի կահավորումը դա process է, երկարատև։ Գիտեք, որ այս վերջի պատերազմի արդյունքներով մեր սահմանի փոփոխություններ է տեղի ունեցել։ Բնականաբար նոր բնագծեր, նոր զբաղեցրած դիրքեր, դրանք ժամանակ պահանջող պրոցեսներ են։ Եվ դուք տարիներ շարունակ տեսել եք, որ բնագծերը կառուցվել են, վերակառուցվել են, արդիականացվել են 1.5 տարվա ընթացքում, եթե մենք համեմատական տանենք, ահռելի աշխատանք է իրականացվել զինվորների թե սոցիալական,
թե այդ անվտանգային խնդիրները լուծելու ուղղությամբ։ Բնականաբար արդարացի կլինի, եթե ինչ-որ միտեղ տեսնեմ, որ խնդիր կա։ Եվ խնդիրներ կարող են նաև լինել։ Ամեն ինչ արվում է։ Մենք ի սկզբանե խոսեցինք, որ չենք քաղաքականացնելու, և այս օրը չենք վերածելու ինչ-որ այսպես ճեպազրույցի, որում նաև կհնչեն հարցեր, որոնց պատասխանները ցանկալի չէ բարձրացնել։